Արցախյան հիմնախնդրի համապարփակ կարգավորումը դեռևս հերրավոր ապագայի հարց է, համոզված է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Այս հակամարտությունը ամենաբարդ հակամարտությունն է աշխարհում։ Երևի թե հավասար է դրան իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը։ Եվ ակնկալել շուտափույթ կարգավորում այդպես չէ, չի ստացվելու կարճ ժամանակահատվածում հասնել։ Հետևաբար ինչ մենք պիտի նաև իրատեսնենք և հասկանանք, որ վերջնական և համապարփակ կարգավորումը դերևս հեռավոր ապագայի խնդիր է։ Դրա համար ինչ պետք է անենք, պահենք և պահպանենք Արցախը բոլոր տեսակի միջոցներով, հնարավորություններ կա։ Արցախը երբեք չի կարող և չի լինելու Ադրբեջանի կազմում, դա քաջ գիտակցում է նաև պաշտոնական Երևանը, շարունակելով խոսքը ընդգծեց Բաբայանը։ Այս համատեքստում նա նկատեց նաև անկախային հանգամանքից, որ Ադրբեջանը պնդում է, թե առհասարակ Արցախ և արցախյան հիմնախնդիր այլևս գոյություն չունի, թե հայկական կողմը և թե միջազգային հանրությունը հայտարարում է հակառակը։ Բայց նաև կարմիր գիծ է, որ Ադրբեջանի հետ մենք որևէ ձևով չենք կարող լինենք, ասենք, նրանց կազմում կամ նրանցից կախված ինչ-որ տեղ։ Դավիթ Բաբայանի համոզմամբ Արցախի հնարավոր կորուստը կարող է բերել աշխարհաքաղաքական լանդշաֆտի անկանխատեսելի և հիմնարար այնպիսի փոփոխությունների, որոնցից հետո միանգամայն այլ գլոբալ հավասարակշռություն կստեղծվի։ Իսկ այդտեղ արդեն ամեն ինչ կախված է այն քաղաքականությունից, որը կվարենք։ Վստահ եմ, որ հայկական կողմը մինչև վերջ կանգնած է լինելու և թույլ չենք տալու խախտել այդ կարմիր գիծը, ընդգծեց Արցախի արտգործնախարարն ու հավելեց, որ Հայաստանի Հանրապետության և ոչ մի իշխանություն չի կարողանել այնպիսի քայլեր, որոնց հետևանքով Արցախը կհայտնվի Ադրբեջանի կազմում։ Ադրբեջանի կազմում մենք ապագա չունենք։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք իրավունքներ և ազատություններ, մենք հասկանում ենք, որ դա հնարավոր է միայն Ադրբեջանից դուրս։ Հետևաբար, հենց այդպիսի էլ կարգավիճակ։ Եվ մենք հիմա դեֆակտո անկախ երկիր ենք, ինքնիշխան երկիր ենք, և մտածել, որ կարող ենք Ադրբեջանի կազմում ենք, դա անընդունելի է։ Ինչ վերաբերում է ռուս խաղաղապահների վերահսկողության տակ գտնվող փարուխ համայնք մարտի 24-ին ադրբեջանական զինված ուժերի ներխուժմանը, ապա նախարարը շեշտեց. Իդեմս Ադրբեջանի մենք ունենք երկիր, որտեղ հայատյացությունը և ահաբեկչությունը դա պետական քաղաքականություն է։ Եվ դա տեսել է նաև ռուս խաղաղապահները, որոնք փաստորեն դարձել են նույն թիրախը։ Փարուխի դեպքը եղել է հարված ոչ միայն Արցախին, այլ ռուս խաղաղապահներին, և փարուխի դեպքը եղել է ահաբեկչություն, հարված և մեզ, և խաղաղապահ առաքելության, և դա անպատասխան չի մնալու, կապ չունի երբ, որտեղ, բայց ընդհանրապես ահաբեկչությունը չպետք է անպատասխան մնա։ Լրագրողների հետ հանդիպման առիթը Դավիթ Բաբայանի հեղինակած Արցախյան հիմնախնդիրը և Արցախի Հանրապետության արտաքին քաղաքականությունը խորագրով գրքի շնորհանդեսն էր։ Աշխատության մեջ Արցախի արտաքին դիվանագիտական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է պատմական փաստեր Արցախ և Ղարաբաղ հասկացությունների մասին, ինչպես նաև լեռնային և դաշտային Ղարաբաղների տեղն ու դերը հայոց պատմության և մեր դիվանագիտության պատմության մեջ։ Երեք մասից բաղկացած գրքում զետեղված են տեղեկություններ նաև փախստականների, գերիների և Արցախի միջազգային ճանաչման գործընթացի ու այդ ուղղությամբ տարվող քաղաքականության մասին։ Հեղինակի խոսքով սա հանրագիտարան է այդ ամենի մասին, որը առաջիկայում թարգմանվելու է նաև ռուսերեն և անգլերեն։ Ձյանադավթյան, Free News, Ազատ Լուրեր։